societies that invest in Կրթության մեջ ներդրում անող հասարակությունները ներդրում են անում դիմադրողականության, երկխոսության, փոխըմբռնման եւ խաղաղ համակեցության մեջ։ Կրթություն հանուն խաղաղության, այսպես է կոչվում Հայաստանի ներկայացրած բանաձևը, որ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունել է միաձայն։ Չնայած բավականին խրթին միջազգային իրավիճակի անդամ երկրների միջև զանազան տարաձայնությունների հաջողվեց ոչ միայն հաջողությամբ ավարտել այս գործընթացը, ընդունել բանաձևը, ավելին մոտ 100 երկիր համահեղինակեցին այս բանաձևը, բացառիկ բանաձևերից մեկն էր, որ նման աջակցություն ստացավ, ինչը վկայություն էր թե նախաձեռնության կարևորության տարբեր երկրների համար, ինչպես նաև Հայաստանի հեղինակության հետ կապված միջազգային հարթակներում։ Հաջողվեց հասնել կոնսենսուսի բանաձևի շուրջ։ Սա հատկապես կարևոր է ներկայիս միջազգային իրավիճակում, երբ Միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում գրեթե բոլոր նախաձեռնությունները ընթանում են շատ բարդ եւ երբեմն նաեւ բևեռացված քննարկումների պայմաններում։ Բանաձևով գլխավոր ասամբլեան վերահաստատում է անդամ պետությունների հանձնառությունը խթանելու անվտանգ, ներառական, արդար եւ որակյալ կրթությունը բոլորի համար։ Կոչ է անում համապատասխան մարմիններին դպրոցներում երեխաների համար ապահովել տարիքին համապատասխան կրթություն։ Սրանք բանաձևի կետերից ընդամենը մի քանիսն են։ Բանաձևը հատուկ ուշադրություն է դարձնում հակամարտություններից, աղքատությունից, բնական աղետներից, հումանիտար ճգնաժամերից տուժած երեխաների կրթության իրավունքների պաշտպանության ներառյալ փախստականների եւ տեղահանված անձանց։ Անդամ պետություններին խրախուսվում է դպրոցներում զարգացնել խաղաղության մշակույթ, դասավանդելով փոխըմբռնում, փոխադարձ հարգանք, հանդուրժողականություն, ակտիվ քաղաքականություն եւ մարդու իրավունքներ։ Առանձին շեշտվում է կարևորությունը աղջիկների կանանց կրթության իրավունքների ապահովման կարևորությանը եւ կրթության միջոցով այդ հավասարության խթանումը։ Թվային տեխնոլոգիաների վերաբերյալ կա կարևոր դրույթ։ Բանաձևի գաղափարը ծնվել է դեռ 2024-ին, նախագիծը մշակվել 2025-ին։ Երկու պաշտոնական քննարկում է տեղի ունեցել, երկու անգամ էլ վերախմբագրված տարբերակը հրապարակվել է։ Կուլիսների ետևում կարելի ասել հսկայածավալ աշխատանք է կատարվել տարբեր երկրների հետ, որովհետև ինչպես նշեցի, ներկայիս իրավիճակում շատ բարդ է Միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում հասնել կոնսենսուսի որևէ թեմայի շուրջ։ Դրա նպատակով անհրաժեշտ է անհատական աշխատանքներ իրականացնել բոլոր հետաքրքրված կողմերի հետ։ Ի վերջո օրեր առաջ միաձայն ընդունվեց բանաձևը։ ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչն էլ շեշտում է, սա դառնալու է Հայաստանի համար առաջնային ուղղություն կառույցի շրջանակներում։ Նաև հավելում է, բանաձևը եւս մեկ անգամ ընդգծում է Հայաստանի ակտիվությունը ՄԱԿ-ում։ Էմմա Վարդանյան, Ժիրայր Հաբետյան, լուրեր։